Հոպի։ Շատ խիտ նաև շատ կան Ռոնալդոյի անունով, այնպես դեմ այդ եզրափակիչի Չամպիոնների լիգայի մրցաշարքից քիչ առաջ երկու խաղացողներից մեկի ձեռքերում։ Խորհրդանշական մարզաշապիկը, որը դիտելով միայն հիշում ես ամբողջ հանդիպումը։ Սեյսաուն եզրափակիչում աչքի չընկավ, բայց նրա գոլը որոշիչ էր կիսաեզրափակիչում։ Լեոն լավ օգնեցրեց իսպանացի պաշտպաններին և Կրիշտիանու Ռոնալդո հավերժական լեգենդը ստանում է իր հերթական ոսկե մեդալը։ Երրորդ միջազգային տիտղոսը Ռոնալդոյի համար։ Եվ այս լեգենդար դարձած պատկերը, ինչպես է նա գավաթը դնում ուսին։ Եվ մոտենում է խաղընկերների հետ այս պահն այլ լեգենդար դարձնելու համար Պորտուգալիան Լիգայի 2024-25 մրցաշրջանի հաղթողն է։ Երկու գավաթ այս մրցաշարում։ Շնորհավորում ենք Պորտուգալիայի հավաքականի երկրպագուներին, Կրիշտիանու Ռոնալդուի անհատական երկրպագուներին։ Հավերժ է իսկապես։ Շատ են, շատ-շատ են թե Հայաստանում, թե ամբողջ աշխարհում։ Բայց մյուս կողմից էլ իհարկե դարաշրջանները անցնում են, դեմքերը փոխվում են, խաղաշապիկները մաշվում են, բայց ֆուտբոլը մնում է։ Մեր սիրելի սպորտաձևը, մեր սիրելի ֆուտբոլը։ Այսքանը թերևս, հարգելի ֆուտբոլասերներ, մենք էլ ավարտենք ուղիղ հեռարձակումը, ևս մեկ անգամ շնորհավորենք Պորտուգալիային։ Այս երկարատև երեկոն ձեզ հետ հետևեցին և մեկնաբանեցին Արտուշ Հարությունյանը և Իշխան Մելքոնյանը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Բարի գիշեր, մինչև նոր հանդիպում։ Բարի գիշեր։